Շնորհակալություն, բարև ձեզ, սիրելի լրագրողներ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև ձեր հետաքրքրության համար, որ լուսաբանում եք մեր ասուլիսը։ Սա շատ սպասված ասուլիս է, որովհետև մենք մոտ 1 տարի սպասել ենք, որ այս թեմայով խոսենք, եւ հիմա ընտրեցինք ժամանակահատվածը խոսելու, բայց այս ասուլիսը երևի վերնագրենք Կարեն Անդրեասյանի համար մի լավ լուր եւ մի վատ լուր, որովհետև արդարությունը հաղթել է դատարանում, եւ սա լավ է, ու ես ուրախությամբ եմ արձանագրում, որ մենք հաղթել ենք դատարանում։ Իհարկե մի քիչ վախվորած վճիռ, բայց այնուամենայնիվ վճիռը կայացվել է, եւ երբ որ ես ազգային ժողովի ամբիոնից խոսում էի Աբովյանի դիահերձարանում գետնին շպրտված պարկերի մեջ լցված դիակների մասին, ի պատասխան քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը դիտավորյալ ինձ վիրավորեց։ Ես իհարկե հենց ամբիոնից առաջարկեցի ներողություն խնդրել, բայց նա հրաժարվեց, որի արդյունքում ես գնացի դատական ճանապարհով, որովհետև կարծում եմ, որ ցանկացած վիրավորանք պիտի ունենա իր պատասխանը։ Եվ հիմա դատարանում երաստիճան համակարգով անցել ենք, բոլոր ատյաններում մենք հաղթել ենք։ Բայց պատգամավոր այսօրվա դրությամբ Լենա Նազարյանը չի կատարում վճիռը։ Այսինքն մենք գործ ունենք բեսպրեդելի հետ, երբ որ խորհրդարանի պատգամավորը իշխանական Հայաստանի դատական համակարգի կայացված վճիռը, օրինական ուժի մեջ մտած վճիռը չի կատարում։ Եվ ուզում եմ որպես քաղաքական գնահատական ասել, որ իհարկե քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար սա նորություն չէ, էլի կան պատգամավորներ, ովքեր վճիռները չեն կատարել այս ընթացքում տարբեր գործերով, Արսեն Թորոսյանը կիսակատարեց եւ խեղկատակություն արեց այդ մասով վճիռի, եւ նաեւ Արթուր Հովանեսյանը, որ TV5-ին պարտվել է դատարանում, ՀԿ-ն ստիպողաբար նրանից վերցրել է այն սահմանված ստուգանքի չափը, բայց ներողություն չի խնդրում Արթուր Հովանեսյան։ Այսինքն այս մարդիկ ընդհանրապես դատարանի որոշումները չեն կատարում ու չեն հաշվի առնում Հայաստանի Հանրապետության երրորդ իշխանության կատարած որոշումները, որը ոչ այլ ինչ է, քան անպատժելիություն։ Եվ Նիկոլ Փաշինյանը, երբ որ խոսում էր դատական անկախության մասին, դատարանների դերի բարձացման մասին, հենց իրենք իրենց գործողություններով Հայաստանում նսեմացնում են դատարանների դերը։ Ու ես կուզենամ, որ մենք սա արձանագրենք, ու նաև ասենք, որ դատական իշխանության նկատմամբ ամենամեծ անարգանքը ցուցաբերում է իշխանության ներկայացուցիչը, տվյալ դեպքում Լենա Նազարյանը։